Բարև ձեզ։ Ամեկ Պլյուսի եթերում հարցեր սպահանջ հարցազրույցների շարքի հերթական թողարկումն է։ Հիշեցնեմ, որ մեր հարցազրույցների ընթացքում զրուցում ենք նրանց հետ, ովքեր հայտ են ներկայացնել մասնակցելու հունիսի 20-ին կանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին և հետևաբար հավակնում են դառնալ պատասխանատու մեր երկրի համար շատ կարևոր հարցերի դեպքում։ Այսօր իմ զրուցակիցը Աննա Գևորգյանն է, Հայ ազգային կոնգրեսի 6-րդ հորիզոնականը զբաղեցնող նախընտրական ցուցակի։ Բարև ձեզ, Տիկին Գևորգյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար եւ առաջին հարցս, առաջին անգամն է, որ դուք քաղաքական նախընտրական ցուցակում է հայտնվում ձեր անունը, դուք գիտաշխատող եք եւ հիմա փաստորեն հայտ եք ներկայացնում քաղաքականությամբ զբաղվելու, ինչու՞ որովհետև Հայաստանում հրդեհ է, իսկ հրդեհը մարելու ժամանակ էլ դառնում է երկրորդական, նայել թե ով ինչ մասնագիտություն ունի եւ ինչ գործիքների է ավելի լավ տիրապետում, բոլորը վազում են ջուր հայթայթելու եւ հրդեհը մարելու։ Այս այլաբանությունը նաեւ դրա արդյունքում մենք ինչ ունեցանք, 26 քաղաքական ուժ, որը ուզում է մասնակցել ընտրությունների հրդեհը մարելու։ Դա շատ տարբեր հեղուկներով, ոմանց դեպքում այդ հեղուկները հրդեհն ավելի ոչ կլտացող են դարձնելու, բայց վերադառնալով ձեր առաջին հարցին, իսկապես քաղաքական դաշտ մուտք գործելը չափազանց բարդ որոշում կլիներ ցանկացած ժամանակի համար իմ դեպքում, ինչու, որովհետև առհասարակ քաղաքական դաշտը, քաղաքականությունը չափազանց սպիտակավորված, սևացված եւ հայաստանյան համատեքստի պարագայում կրկնակի ավելի սպիտակավորված է, իսկ այս ժամանակաշրջանում իսկապես երբ աղետալի ասելը բոլորովին էլ չափազանցություն չի լինի, այս իրավիճակում նման որոշում կայացնելը չափից դուրս բարդ էր, բայց մյուս կողմից, երբ ինքս ինձ հետ երկխոսության ժամանակ փորձում էի փաստարկներով ու հակափաստարկներով հասկանալ, այո թե ոչ, այդ հարցին պիտի պատասխանեմ, իսկ որ դեպքում է այդ պարագայում ընդունելի մտնել չափազանց բարդ հորձանուտի մեջ, միայն այն դեպքում, երբ անձնական շահ պիտի հետապնդես, երբ պիտի հավելյալ հարմարավետություն ու լավ ապագա ունենաս ինքդ քեզ համար ընտանիքի։ Այդպես է եղել, մինչև սա այդպես է եղել, հիմա էլ է այդպես ընդհանուր առմամբ։ Ես կարող եմ խոսել իմ եւ մեր ցուցակում ընդգրկված մարդկանց մասին։ Նպատակը եւ ցանկությունը լծվելու այդ գործին բացարձակ անձնական չի եւ բացարձակ կապ չունի հարմարավետության որևէ դրսևորման հետ։ Ճիշտ հակառակը, բոլորիս ցանկությունն ու մղումը զբաղվելու նրանով, ինչով հիմա զբաղվում ենք, դա օր առաջ փորձել կանգնեցնել այն գահավիժումը, որի մեջ է մեր երկիրը, ցավոք սրտի, եւ փորձել որևէ կերպ օգտակար լինել, որ ապագայի մասին խոսելիս աչքներս որևէ մեկի, Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու աչքը սահմանից այն կողմ չլինի։ Մենք կանդրադառնանք դեռ այս հիմնական քննարկմանը, քննարկելի հարցերին արդեն, բայց ուզում եմ հասկանալ, դուք ունեք որոշում գիտությունը թողնելու, որտեղ ի վերջո կարելի է շարունակել զբաղվել նաև գիտությամբ։ Չունեմ նման որոշում, որովհետև անկեղծ ասած, ես իմ նպատակներին գիտության ոլորտում այնպես չէ, որ հասել եմ, ունեմ ծրագրեր, որ կուզեմ անպայման շարունակել դրանք, բայց գիտեք, այն բազմաշերտ հոգեբանական ստրեսային իրավիճակը, որում գտնվում է մեր հասարակությունը եւ որում գտնվում ենք մենք բոլորս, յուրաքանչյուրիս առաջ այդ հարցը դարձավ շատ առանցքային։ Արդյոք իմաստ ունի այն, ինչով զբաղվում ենք, եթե ամենակարևոր ոլորտներում մենք ձախողում ենք, որպես հասարակություն կրում ենք այն հետևանքները, որ ունեցել ենք քաղաքական դաշտին այդպիսի վերաբերմունք ունենալով։
մատների արանքով նայելով մեր ընտրությանը, թե ինչպես ենք ընտրում քաղաքական ուժերին, արդյոք նայում ենք նրանց ծրագրերին, թե ոչ, ինչպիսի որակներ ենք արժևորում քաղաքական այս կամ այն գործչին, սիրել չսիրելու ժամանակ, թե դրանք քաղաքական կատեգորիաներ չեն, բայց արդյոք աշխատել ենք բավարար, որպեսզի այդ ոչ քաղաքական կատեգորիաները դուրս մղվեն քաղաքական դաշտից։ Եվ ես գիտեք, եթե անկեղծ լինեմ, այդ անելանելության զգացումից մի քանի ելքեր կան, կամ պարզապես ձեռքերդ ծալում ու նաև այլևս երբևէ հույս չես կապում այն պետության հետ, որի քաղաքացին ես, և ուզում ես շարունակել լինել, մնալ և քո ու քո երեխաների ապագան տեսնել այդ պետության հետ, կամ փորձում ես անել ավելի գործուն քայլեր և փորձել շտկել իրավիճակը։ Գործուն քայլերի կամ ավելի ճիշտ հրդեհաշիջման եղանակների մասին, ինչպես եք պատրաստվում հրդեհը մարել։ Ասացիք, որ տարբեր ուժեր, տարբեր հեղուկ են օգտագործում, ձերը ո՞րն է։ Նախ ես կուզեի, որ և քաղաքական գործիչները, և հատկապես հասարակությունը, որ պիտի ընտրություն կատարի քաղաքական գործիչների ծրագրերի և նրանց կերպարների միջև, նախ և առաջ անդրադառնա այն հարցին, թե ինչպես ծագեց այդ հրդեհը, որովհետև հրդեհաշիջումից ընթացքում և զուգահեռ, հրդեհաշիջմանը զուգահեռ, պետք է վերլուծել, հասկանալ, ինչպես ծագեց այդ հրդեհը։ Ունենք մենք վերլուծության ժամանակ, չունենք ոնց որ թե, պետք են գործնական քայլեր։ Այո, բայց առանց մենք ժամանակ հատկացնենք վերլուծության, որ ինչ պարզենք, բա գործը քայլեր նոր անի։ Չափազանց կարևոր է այդ վերլուծության համար ժամանակ գտնելը, հակառակ դեպքում, ինչպես նշեցի, շատ տարատեսակ հեղուկներ կարող են օգտագործվել այդ հրդեհի համար և ճիշտ հակառակ էֆեկտ ունենանք։ Այստեղ շատ կարևորում եմ, որպեսի հասարակությունը վերադառնա և փորձի, գիտեք, շատ տարբեր չակերտավոր վերլուծություններ են հիմա հրամցվում հասարակությանը, նորից ու նորից մոլորության մեջ գցելու, թե այս կամ այն պատճառով այս հրդեհը տեղի ունեցավ։ Շատ կարևոր է, որ օբյեկտիվ վերլուծության հնարավորությունը ունենանք։ Դա, ասեք, ձեր վերլուծության արդյունքը և հրդեհաշիջման միջոցը, կարճ միջոցը, արագ միջոցը։ Շատ լավ։ Ինքնախապեությունն առհասարակ բոլոր ոլորտներում չափազանց կործանարար, այսպես բան է, շապիկ է, որ հագնում է մարդը տարբեր ոլորտներում, բայց երբ ինքնախապեությունը տեղի ունենում կոլեկտիվ մակարդակով, հասարակությունը ամբողջությամբ ինքն իրեն այդ շռայլությունը տալիս է ինքնախապեությամբ զբաղվել և քաղաքական դաշտն էլ ողողված է դրանով, դա բերում է աղետալի հետևանքների, այնպիսին, ինչպիսին կան ունենք այսօր։ Ինչ նկատի ունեմ, տարիներ շարունակ մենք զբաղվել ենք ինքնախապեությամբ և միֆական պատկերացումներով առհասարակ մեր տեղի ու դերի որպես պետություն և հատկապես կոնֆլիկտի հետ կապված հարցերում։ Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ ցանկացած ռացիոնալ խոսք, ցանկացած միֆերից զերծ վերլուծություն ընկալվում էր սվիններով։ Ամենաճակատագրական միֆը կառանձնացնեք, որ մեզ համար այդպես ճակատագրական նշանակություն ունի։ Իհարկե, դա այն միֆն էր, որ մենք կարող ենք ստատուս քվոն անվերջ պահպանել և դրանից բխող բազում այլ միֆեր, սկսած նրանից, որ հասարակությունը ինքը այդ համոզման կրողն է և հոգանձնողին հողին է հանձնելու, որ ոչ միթիս հողը բոլորիս պարտքն ու սրբազան առաքելությունն է, որ մենք կարող ենք Շուշի հռչակագիր ունենալ, Քարվաճարի հռչակագիր ունենալ և Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջարկվող ծրագրերը դրանք ստվերում են, միֆեր են մասին, որ մենք մեր հույսը պիտի դնենք մեր բանակի վրա և բանակն այնքան հզոր է, այդ շրջանի հզորագույնը, որ որևէ կերպ ռազմական ճանապարհով այդ հարցը հնարավոր չի լուծել, բազում այդպիսի միֆեր և դրանց առանցքը այն համոզումներ, որ եթե մենք այդպես ենք ուզում, ուրեմն կարող է օբյեկտիվ իրականությունը նույնպես այդպիսին լինել։ Այսինքն ստատուս քվոն պահպանելու տարբերակ այլևս չունենք, այս պատերազմը անխուսափելի էր։ Պատերազմը անխուսափելի չէր, ստատուս քվոյի փոփոխությունը անխուսափելի էր։ Եվ այստեղ գալիս ենք երկրորդ չափազանց վտանգավոր իմ պատկերացմամբ միֆին, որը ցավոք սրտի հիմա էլ շարունակում է շրջանառվել, դա
միֆն է այն մասին, որ մենք որպես ազգ ու որպես հասարակություն պատերազմի ազգ ու հասարակություն ենք եւ մենք զենքի միջոցով է որ պիտի կարողանանք մեր հարցերը լուծել։ Գիտեք, 21-րդ դարում ենք, բայց այդ նաեւ մեր պատմությունից անվերջ խոսում ենք նրա մասին, որ պատմությունից պիտի դասեր քաղենք, բայց հաշվի չենք առնում, որ այդ պատմությունն էլ մեզ հրացվում է միֆականացված տարբերակով, եւ մենք կարծես միջնադարյան գործիքակազմով փորձում ենք լուծել հարցեր, որոնք բերել հասցրել ենք 21-րդ դարում։ Այսօրվա գործիքակազմը, որը այ ձեր ասած իրատեսական, քաղաքական մոտեցում, հստակ հաշվարկ, ռազմավարական պլանավորում եւ իրողությունների հետ առերեսում, առանց ինքնախաբեության։ Մենք ունենք հստակ հաշվարկ, կամ ավելի ճիշտ հակը ունի հստակ հաշվարկ։ Ինչ կանի, եթե 4 տարի, 4.5 տարի հետո ռուսական զորքը դուրս գա Արցախի համապատասխան շրջաններից, գրաված շրջաններից։ Բնականաբար այդ հարցերի վերաբերյալ տեղի են ունենում քննարկումներ, վերլուծություններ, բայց գիտեք, քաղաքականությունը ինչքան էլ որ ազնվություն է պահանջում, բայց թափանցիկության որոշակի շերտեր կան, որոնք եւ ունեն կարմիր գծեր, որ ամեն եզրակացություն ու ամեն որոշում չի, որ կարելի է հրապարակավ ասել, հատկապես այն պարագայում, երբ ինչպես նախագահ Տեր-Պետրոսյանը նշեց, մենք գիտենք այնքան, ինչքան որ հասանելի է հանրությանը, սակայն չափազանց կարևոր է իմանալ, թե հստակ ինչ պլաններ, ինչ ծրագրեր ունեն եւ Ռուսաստանի Դաշնությունը, եւ մյուս շահագրգիռ կողմերը, եւ տարածաշրջանային, եւ արտարածաշրջանային, եւ ինչպիսի զարգացումների հնարավորություն կա, բայց այստեղ չափազանց կարևորում եմ այն հանգամանքը, որ անկախ նրանից, որ հստակ հնարավոր չի ասել, թե ինչ քայլերի պետք է դիմել, սակայն պետք է հաշվարկել, եւ մենք դա անում ենք, բոլոր հնարավոր սցենարները եւ բոլոր հնարավոր սցենարների դեպքում անհրաժեշտ քայլերը։ Բայց նայեք, եթե ընտրություն են կատարում, հատկապես այս ընտրությունը, ընտրության համար շատ առանցքային է լինելու Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ քաղաքական ուժերի գիծը, անելիքը հստակ։ Այդ դեպքում դուք ինչ եք առաջարկում։ Տեսեք, շատ հետաքրքիր է պատկերացնում խնդրի կարգավորումը։ Ինչ է լինելու վաղը։ Կարևոր հարց եք տալիս եւ շատ հետաքրքիր է, որ գիտեք, տարիներ շարունակ հակը քաղաքական այն ուժն էր, որ առաջամարտիկներ են մտածման, որ անվերջ հասարակությանը հորդորում էր ընտրությունների գնալիս ծրագրերը կարդալ։ Էլի ծրագրերը չեն կարդալու, կարդալու են միայն այն հատվածը, որը վերաբերում է Արցախին։ Բայց թիլ տվեք ավարտեն, որպեսզի պարզ լինի, որ ես ձեր հարցին եմ պատասխանելու։ Եվ հատկապես 2017 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ Տեր-Պետրոսյանը քանիցս անդրադարձավ այն հարցին, որ չափազանց կարևոր է նախընտրական ծրագրերում կարդալ այն կետը, որը վերաբերում է Ղարաբաղյան հակամարտության լուծմանը, եւ ցույց տվեց նաեւ իր հարցազրույցներից մեկում, թե ինչքան իրականությունից կտրված ինչ որ առասպելական ծրագրեր են ներառել իրենց նախընտրական ծրագրերում կամ առհասարակ չեն անդրադարձել այդ խնդրին։ Հիմա կարծում եմ, հասարակությունը ամենից առաջին հերթին ինչ պիտի անի։ Պիտի տեսնի, թե ովքեր էին իրեն խափում այս ողջ տարիների ընթացքում։ Եկեք դուք ասեք, ի՞նչ եք դուք առաջարկում ձեր ծրագրում։ Ինչը, ինչին ուշադրություն դարձնի ընտրողը Արցախի հետ կապված։ Ինչ կտեսնենք, եթե բացեն։ Ես կարծում եմ, որ հասարակությունը հիմա էլ պիտի անդրադառնա, թե նախորդ ընտրություններին եւ նախորդ տարիներին ինչ էին առաջարկում նույն Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ, դրանից անի հետեւություններ, ովքեր էին իրեն մոլորության մեջ գցում եւ ովքեր էին սթափ, չվախենալով քաղաքական ռեյտինգ կորցնելուց, չվախենալով սպիտակավորվելուց ու թշնամու համբավ ձեռք բերելուց, ովքեր էին սթափ այնուամենայնիվ վերլուծության ներկայացումը։ Ինչ եք առաջարկում, ինչ է գրված լինելու ձեր ծրագրում Ղարաբաղի հարցի հետ կապված։ Թեև մենք կարծում ենք որպես ուժ, քաղաքական ուժ, եւ նախագահն էլ այդ մասին խոսել է, որ այս պահին չափազանց կարեւոր է այդ հրդեհաշիջման գործն անելը, սակայն մեր հայեցակարգային մոտեցումներում բնականաբար կան այդ քայլերը, եւ իհարկե հակը հիմա էլ ինչպես նախկինում հակված է հարցը քաղաքական առումով վերջնականապես լուծել
խաղաղ ճանապարով, բանակցությունների միջոցով և առերեսվելով բոլոր այն իրողություններին, որոնք կան և կլինեն, ձեր նշած 4.5 տարի հետո։ Ինչ է ենթադրում վերջնականապես լուծել, այսինքն ինչ պիտի ունենանք, որ արձանագրենք, որ վերջ, լուծված է հարցը արդեն։ Պիտի ունենանք խաղաղության պայմանագիր, պիտի ունենանք հստակ իշխանությունն էլ է կարծեք, թե խաղաղության պայմանագրի մասին խոսում։ Այ չափազանց կարևոր դիտարկում է, ես անպայման ուզում եի անդրադառնալ դրան, որ պիտի ուշադրություն դարձնենք, որ գուցեև միևնույն գաղափարները ասեն նաև մարդիկ, որոնք սակայն իրենց այս երեքամյա քաղաքական կենսագրությամբ ցույց են տվել, որ ամեն ինչ անել են, արել են այդ գաղափարները ապականելու համար, եւ այն ինչ ասում են իրենք եւ այն ինչ կարող են անել այդ ուղությամբ, բոլորովին համեմատելի չէ նրա հետ, ինչ ասում է մի ինչ կանի մի քաղաքականություն, որ ինչ կլինի գրված այն խաղաղության պայմանագրի մեջ, որի մասին խոսում եք դուք, նկատի ունենալով, որ այդպիսի պայմանագիր է ենթադրում ակնկալում ՀԱԿ-ը։ Կարո՞ղ եք հիմա ասել։ Բնականաբար անվտանգության, արցախահայության անվտանգության հարցը եւ բոլոր այն հարցերը, որ նախկինում էլ կարևորվել են, դրանք չափազանց կարևոր են լինելու, բայց ասել այսօր բոլոր այն մանրամասները, որ պիտի լինեն այդ պայմանագրում, բնականաբար դա կլինի անիրատեսական մի բան, եւ ես կընկնեմ այն նույն ծուղակը, որում հայտնվելու մեջ հիմա մեղադրում էի մյուս քաղաքական գործիչներին, որովհետեւ անհնար է խոսել մի բանի մասին, որի նախադրյալների մանրամասնություններին ծանոթ չես, բայց փաստ է, որ այլընտրանք չկա տարածաշրջանային խաղաղությանը, այլընտրանք չկա, այլընտրանք չկա հարևանների հետ երկխոսություն ունենալուն, եւ այլընտրանք չկա առերեսվելու են խնդրի հետ, որ որպես պետություն ու որպես հասարակություն պարզապես չենք կարող մեր աշխարհագրական դիրքը փոխել, փոխանակել մեկ այլ տարածաշրջանի հետ, եւ ուրեմն պիտի կարողանանք բացել այլընտրանքները։ Կա այդայի ուզում ասել, այլընտրանք չկա նաեւ ճանապարհների ապաշրջափակմանը, ինչի համար աշխատանքներ այսօրերին պարբերաբար գնում են, բանակցությունների ընթացքում այս հարցը քննարկվում է, նաև դրան այլ ընտրանք չկա։ Իհարկե չկա, որովհետև չի կարող լինել ոչ տնտեսական զարգացում, խոսքը ինչ-որ միջանցք տալու մասին։ Իհարկե ոչ։ Չէ, իսկ ինչի մասին։ Գիտեք, միջանցքի, վստահ եմ, որ գիտեք, միջանցքի հարցը ճանապարհների կոմունիկացիաների առհասարակ ապաշրջափակման համատեքստում միջանցքի հարցը անվերջ բարձրացնում է, գիտեք, ադրբեջանա-թուրքական կողմը, բայց փաստաթղթում նման ձևակերպում չկա, եւ չափազանց կարևոր է այս փուլում, թե ինչ բանակցություններ են ընդանում եւ ինչքանով հայաստանյան կողմը կկարողանա իր շահերը պաշտպանել։ Այդտեղ է, որ չափազանց կարևոր է, որ հրդեհաշիջման գործում իրապես փորձառություն ունեցող եւ իրական հրդեհաշիջման գործիքակազմ ունեցող մարդիկ եւ մարդ ներգրաված լինի։ Ես ճիշտ հասկացա, որ տեսեք, ներեցեք Մարիամ ջան, որովհետեւ տեսեք, ամենևին հիմա չենթադրելով, որ ներկա իշխանությունները կարող են կամ ուզում են հակապետական ինչ-որ բան անել, բայց արդյոք կարող են պաշտպանել Հայաստանի շահը, թե ոչ, դա շատ մեծ հարցական է, որովհետև Ա նրանք պարտություն են կրել, Բ նրանք այդ պարտությունը կրել են ակնհայտորեն սխալ հաշվարկների, ուշացած որոշումների եւ մի քանի անգամ իրենց տեսակետները փոխելու արդյունքում, եւ սրանով նրանք տասնապատիկ ավելի խոցելի են դարձնում եւ իրենց, եւ հետեւաբար նաեւ մեր պետության դիրքերը, եւ ուրեմն պիտի Հայաստանի Հանրապետությունը ներկայանա այնպիսի իշխանությամբ, որը կարողանա շատ ավելի ամուր դիրքերից իր շահերը պաշտպանել, եւ այդպիսի իշխանությունը լինելու է ՀԱԿ-ը, կարող է լինել այդպիսի իշխանություն ՀԱԿ-ը։ Անկեղծ ասած կարծում եմ, որ միայն ՀԱԿ-ը կարող է լինել։ Միայն ՀԱԿ-ը։ Լավ։ Եվ գիտեք, այստեղ ինչքան էլ որ անհամեստություն դիտարկվի, բայց իսկապես եկեք վերադառնանք անցյալ բոլոր տարիների աշխատանքին, որ արել է ՀԱԿ-ը որպես քաղաքական ուժ։ Ինչ է արել անցյալ տարիներին։ Ես նկատի ունեմ հասարակությանը սթափեցնելու, այդ միֆական պատկերացումների ձեռք բահելու։ Բայց արդյունք չի տվել։ Խնդրին անդրադառնալու։ Արդյունք չի տվել, եթե նույնիսկ աշխատանքի արվել
միֆերը ցրելու ուղղությամբ դարձ եկեք նայենք, թե ինչպիսի ռեսուրսների ոչ համաչափ բաշխվածություն է եղել։ Եղել է մի ձայն, որ ասել է ճշմարտությունը։ Բայց գիտեք, մի բան է միֆերը ցրելը, Տիկին Գևորգյան, մի բան է միֆերը ցրելը, մի բան է շատ ռեալ գործիքներ ունենալը։ Ես այդ գործիքները այսքանից ինչքան հասկացա, բանակցություններ, խաղաղության պայմանագիր։ Սրա մասին էր, չէ՞, դուք ասացիք, բայց որ բայց նաև բոլոր մյուս ոլորտներում ունենալ փորձարարական բոլորն են բանակցությունների մասին խոսում, գիտեք, չէ՞։ Իհարկե պիտի խոսեն, որ կարևորում է բանակցությունները, որպես իհարկե պիտի խոսեն, բայց եկեք, ես գիտեմ, կա նաև այդ քննադատությունը, որ չափից շատ կենտրոնանում ենք այն հարցի վրա, որ Տեր Պետրոսյանի կերպարը, նրա նա որպես անհատ քաղաքական գործիչ, չափից շատ ենք արժևորում եւ կարեւորում նրա մասնակցությունը եւ առաջին տեղում լինելը, բայց եկեք ընդունենք, որ այդ բանակցությունները ինչքան էլ որ միջ կառավարական հանձնաժողովների մակարդակում են, բայց վերին այսպես օղակում որոշումների կայացումը չափազանց կարևոր է, եւ եկեք փորձենք համեմատել առաջին տեղում առաջադրված թեկնածուներին եւ հասկանալ, ով է, որ ամենից փորձառուն է եւ ամենից լավ կարող է դա անել։ Այն եթե դուք մասնակցեք որևէ բանավեճի, երբ որ նախորդ մյուս ցուցակներից էլի ներկայացուցիչներ կլինեն, այդ դեպքում փորձեք համեմատել։ Հիմա ես մտածում եմ ավելի կարևոր է խոսենք հակի մյուս խնդիրների վերաբերյալ։ Համաձայն եմ, բայց մենք պիտի հաշվի առնենք, որ սովորական նախընտրական իրավիճակ չի եւ որ սովորական բանակցություններ չեն։ Եվ որ սովորական առաջին տեղում գտնվող մարդու մասին չի խոսքը, ոչ թե անհատը նկատի ունի։ Սովորական չի, բայց կարող եք ասել այդ արտասովոր բանակցությունների, այդ բանակցությունների անսովորությունը ո՞րն է, դուք դա ասեք։ Դե, Մարիամ ջան, դուք դա ասեք։ Հիմա սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներից սկսած, Արցախահայության անվտանգությունից սկսած, հազար ու մի այլ հարցերով Հայաստանի Հանրապետության իշխանությունները չափազանց խոցելի, անկյուն քշված դիրքում ու դերում են։ Այդ իրավիճակը անհնար է պատկերացնել, որ այդ իրավիճակում հնարավոր կլինի պետական շահը պաշտպանել այնպես, որ հասարակությունը հերթական անգամ շոկի չենթարկվի մի գաղտնի փաստաթղթով, մի հակապետական փաստաթղթով, մի նոր բանավոր խոսքով, որ հավելյալ բացասական հետևանքներ է ունենալու։ Այս բոլորը իսկապես ոչ չափազանցություն են, ոչ գեղարվեստական ինչ-որ զեղումներ, մեր իրականությունն է։ Այո, իրականությունը ճիշտ այդպիսի գնահատականներով արձանագրելով, նաև Հայաստան Դաշինքը, Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ուժն է, խոսում բանակցությունների մասին, նաև պատիվ ունեմն է խոսում բանակցությունների մասին, բոլորն էլ խոսում են բանակցությունների մասին։ Ինչու է տարբերվելու ձեր բանակցությունները նրանց բանակցություններից, բանակցելու նրանց կերպից։ Դե պետք է անդրադառնալ, թե բանակցելու փորձառության ընթացքում ձեր նշած մարդիկ ով ինչ ձեռքբերում է ունեցել եւ ով ինչ ձախողում։ Ես խոսում եմ մի մարդու մասին, ով կարողացել է ունենալ այնպիսի բանակցային փորձառություն, որի հետևանքով մենք չափազանց շահեկան արդյունքներ ենք ունեցել, իսկ ձեր նշած ուժերի առաջնորդներից մեկի դեպքում Ղարաբաղը դուրս է մնացել բանակցային process-ից, համաձայնվել է մի տարբերակի, որը ենթադրում էր Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, միակ տարբերակներ, մյուսը անվերջ ձգձգել է բանակցությունները իրական դաշտ եւ կարողացել է պահպանել ստատուս քվոն այնուամենայնիվ։ Եվ թեև կարողացել է պահպանել ստատուս քվոն մինչև 2016-ը, բայց 2016-ից հետո էլ ներսում եւ բանակցությունների ընթացքում էլ չի կարողացել ստեղծել վստահության այնպիսի մթնոլորտ, որի ասածը եւ խոստումները տրված վստահություններ շնչեն։ Այսինքն նույնիսկ ցանկացած մեկը, ցանկացած քաղաքացի, ով իսկապես ուզում է հասկանալ, թե ով ինչ կարող է անել, պարզապես պիտի վերցնի համառոտ կարդաբանակցային process-ի պատմությունը եւ իր համար հետեւություններ անի, բայց չափազանց կարեւոր է, որ նույն այդ պատմությունը կարդալիս ուրախadir լինի, որ այդ 20 տարվա սևացրած եւ թյուր ծուր հայելիներով ներկայացված պատմությունը չի լինի։ Ընդունենք Տիկին Գևորգյան, որ իսկապես ընտրողը այս ընտրություններին գնալուց առաջ տնելու է եւ ուսումնասիրելու է այս 20 տարվա եղած շղած, այսպես ասեմ։ Դե մենք կօգնենք իրեն, որ ավելի կարճ ժամանակում դա հնարավոր լինի։ Նայեք,
Այս իշխանությունը 2018 թվականին, այս ուժը իշխանության եկավ քաղաքացիական պայքարների արդյունքում, նաև փողոցում մեծ այսպես միտինգներ անելով, քայլելու արդյունքում, ժողովրդավարական ինչ-որ գործընթացների արդյունքում, եւ եկավ ու ստեղծեց մի մեծ խնդիր անվտանգության հետ կապված։ Ինչ եք կարծում դուք, հաջորդ ուժը որը կգա իշխանության, ինչպես պետք է ներկայացնի ժողովրդավարական արժեքների կարևորությունը, երբ որ դրանց ներկայացման արդյունքում մենք այսօր ինչ ունեցանք, անվտանգության մեծ խնդիրների առջև ենք կանգնած։ Նույնիսկ չափազանց կարևոր հարց։ Ամենամեծ հարվածը ժողովրդավարությանը, որ տվեց այս իշխանությունը, հենց այդ մտայնության ծնունդն է մեր հասարակության մեջ, որ այն ինչ ունեցանք ժողովրդավարական պրոցեսի արդյունք էր։ Այո, ժողովրդավարական արժեքների մասին բացաձայնելով է, որ եկան, բայց այն ինչ տեղի ունեցավ, ամենևին ժողովրդավարական արժեքների ու պրոցեսների հետևանք չէ։ Մի կողմից ժողովրդավարությունը շատ արագ նրանք շփոթեցին ամբոխավարության հետ, եւ ազատությունը շփոթեցին անիշխանության հետ, ցավոք սրտի մինչև հիմա դա շարունակվում է, եւ երկրորդը չափազանց կարեւոր, այնպիսի կարեւոր խնդիր պետության ու հասարակության համար, ինչպիսին է չլուծված կոնֆլիկտը, եթե այդ կոնֆլիկտի մասին հասարակության հետ չի լինում խոսակցություն, չի լինում բաց խոսակցություն, եւ հասարակությունը չի ունենում հնարավորություն ընտրելու ճանապարհներ, թե ինչ միջոցով է ուզում որ կոնֆլիկտը լուծել, ինչ ժողովրդավարության մասին է խոսքը, այն ժողովրդավարության, որ ինչ որ փոքրիկ լոկալ տարբեր օղակներում մարդիկ կարող են ազատորեն իրենց կարծիքը հայտնել կամ ընտրել նրան, ում ուզում են։ Մենք ասում ենք, որ մենք ազատ քաղաքացիներ ունենք, այլևս մենք ունենք փոքր քաղաքացիներ։ Դե գիտեք, դուք խոսում եք խոսքի մասին, ես խոսում եմ, թե ինչ քայլեր էին ձեռնարկվում։ Բայց իհարկե տարբեր ոլորտներում եղել են շատ ավելի ազատական մոտեցումներ, ներեցեք ավարտեմ, շատ ավելի ազատական մոտեցումներ, շատ ավելի ժողովրդավարությանը մոտ ձեռնարկներ, բայց գիտեք, երբ կոնֆլիկտի վերաբերյալ մոտեցումները հակաժողովրդավարական են, դա նույնն է, եւ հետո դու շեշտը դնես մնացած մաներ մուներ հարցերի վրա եւ ասես, որ ես ժողովրդավարական արժեքների կրող եմ եւ ժողովրդավարական պրոցեսների ջատագով, դա նույնն է, որ ծանր հիվանդիտ տանես բժշկի մոտ, հույսով, որ պիտի ապաքինվի, եւ բժիշկը հետո ասի, ինչի՞ չես գնահատում, որ ես հրաշալի մատնահարդարում եմ արել քո հիվանդին, հրաշալի դիմահարդարում եմ արել, ոչինչ, որ առանց ցավազրկման լյարդը հեռացրել եմ։ Նույն իրավիճակն է քաղաքական դաշտում մեզ մոտ, որովհետեւ մեր հասարակությանը 20 տարի ստերով են կերակրել կոնֆլիկտի մասին, հեղափոխությունից հետո հրաշալի առիթ էր անդրադառնալու այդ ստերին եւ ցույց տալու իրական պատկերը, դրա փոխարեն մենք ունեցել ենք միանձնյա որոշումներ։ Եվ ուրեմն այն մտայնությունը, որ անվտանգության խնդիրները, որ ունենք այսօր կամ կապված են ժողովրդավարական արժեքների ու պրոցեսների հետ, մոլորություն է պարզապես, որովհետև ձախողված ժողովրդավարության արդյունք է սա։ Ահա, ուրեմն ասեք, թե ինչ պետք է անել այդ ձախողված ժողովրդավարությունը վերականգնելու համար, ժողովրդավարության դեմքը վերականգնելու համար, ինչ պետք է անել։ Պետք է ընտրել այն ուժին, որ ունի ժողովրդավարական, որ ժողովրդավարական արժեքների կրող է, և ժողովրդավարություն ասելով ամբոխավարություն չի հասկանում, և միանշանակ մերժել բոլոր նրանց, ովքեր որ հակակրանք ունեն ժողովրդավարության հանդեպ, և ըստ էության փաստորեն հակակրանք ունեն նաև մեր սահմանադրության հիմքերի հետ։ Տիկին Գևորգյան, քանի որ դուք բարբերաբար անդրադառնում եք անցած տարիներին, և հիմա երբ որ խոսում եք հակի մասին որպես ժողովրդավար, ուժ ես ուղղակի պարտավոր եմ հիշեցնել կուսակցություն փակելու նախադեպը, հերոստա մամուլ թերթեր փակելու նախադեպը, սրանք հաստատ ժողովրդավար ուժին բնորոշ դիրքբաներ չեն, չէ՞, քայլեր չեն։ Գիտեք, ձևերի մասին կարելի է քննարկել, փակման ձևերի մասին, բայց դրդապատճառները օրինական էին, և որևէ մեկը չի կարող վիճարկել այն փաստը, որ եթե հակասում է որևէ կուսակցության գործունեություն, թերթը փակելու ո՞ր հիմնավոր դրդապատճառն է դեր ունեցել։
Ես անկեղծ ասած նկատի ունեի կուսակցության փակման, բայց կուսակցության հակաօրինական գործունեության հետևանքն է, որ անդրադառնում էին նաև թերթում հրապարակումների տեսքով, եւ դա մեկը մյուսի հետևանք էր, եւ երբ այս դեպքեր լինեն, ոչ, չի կարող։ Ես որպեսի ծուհակը չընկնեմ ձեր հարցի, բնականաբար ոչ, բայց ինչու չի կարող լինել, բացառում եք, որ որևէ կուսակցություն էլի այնպիսի գործունեություն կծավալի, որը կարող է իշխանությունը, ասենք, այն իշխանությունը, որը մեր այսօր էլ մեր օրենքները, մեկ դիտարկի, որ ասենք, դա էլի մտածի, որ հիմքեր կան։ Մարիամ ջան, ինչու եք բացառում դա օրինակ։ Մարիամ ջան, օրինակ, եթե մենք հիմա եթերում ահաբեկչական կոչեր անենք, այսօրվա իշխանությունը այսօրվա օրենքներին հղում տալով շատ հանգիստ կարող է մեր նկատմամբ վարշակի գործողություններ անել կամ փակել մեր եթերը։ Այսինքն, երբ ասում եմ հակաօրինական, նկատի ունեմ իսկապես հակաօրինական, ոչ թե հակաիշխանական կամ իշխանության քիմքին ոչ հարիր, հակաօրինական։ Դրանք փակվում են այդպիսի գործողություններ անելու դեպքում, այսինքն եթե թերթեր եւ եթերներ կամ որոշ մեկնաբանություններով, ոչ մեկնաբանություններով, փաստերով։ Լավ, եղավ։ Որպեսզի շատ չխորանանք էլի այս թեմային, ես ուզում եմ էլի անդրադառնանք ժողովրդաբարություն, քաղաքացիական հասարակություն։ Հեղափոխությունից հետո ձեր կարծիքով քաղաքացիական հասարակության ընկալումը փոխվեց։ Հասարակության, այո, այո։ Որտեղ դերակատարումը, որ կարծեք թե քիչ, այո, փոխվեց էր, եւ ընկալումները կարծում եմ երկակի են, որոշակի հետազոտությունների եմ նաեւ ծանոթ այդ առումով, հեղափոխությունից հետո եղան մի շարք հետազոտություններ պարզելու համար մի կողմից հասարակությունը ինչպես է ընկալում, որ քաղաքասարակության ներկայացուցիչներ անցան պետական համակարգ աշխատելու, եւ մյուս կողմից ինչպես փոխվեց վերաբերմունքը քաղաքացիական հասարակության հանդեպ։ Եվ որպեսզի այս հարցին պատասխանեմ, ես հավանաբար ժամանակագրական առումով երկու փուլի պիտի բաժանեմ։ Սկզբնական շրջանում բնականաբար մեծացավ ավելի եւ տեսանելիությունը քաղաքասարակության, եւ մեծացավ նաեւ փոխվեց վերաբերմունքը դրական իմաստով, որովհետև քաղաքացիները տեսան, որ իրենց կողքին իրենց ազատությունների ու իրավունքների համար էին պայքարում, բայց բնականաբար մեր այս աղետալի իրավիճակի արդյունքում, երբ քաղաքացիական նոխազներ են փնտրում ամենուրեք, այդ քաղաքացիական նոխազներից մեկը նաև երբեմն այդ դերում հայտնվում է քաղաքասարակությունը, պիտակավորվում նորից, շրջանառվում են այն թեզերը, որ այդ ձերբերած իշխանությունն է եւ ձերբերած արժեքներն են, որ բերեցին այս արդյունքին, բայց ես նորից այստեղ գուցե կրկնեմ, բայց նույնիսկ պիտի վերադառնամ նրան, որ դրանք խեղված պատկերացումներ են, որովհետև այն, ինչ պիտի լիներ ժողովրդավարություն ասվածը, ինքը շեղվեց իր ճանապարից, հեղափոխությունն ինքը իր արժեքներից շեղվեց, եւ այդ իմաստով նաեւ չափազանց վտանգավոր է, ասեք, ինչի արդյունքում շեղվեց, ինչի հետևանքով։ Սա էլ ասեմ ու պատասխանեմ ձեր հարցին, եւ այստեղ չափազանց կարեւոր է, որ մենք զերծ մնանք այդ միտումից հասարակությանը մեղադրելու 18 թվականի հեղափոխական այդ process-ին մասնակցելու, որովհետեւ մարդ քաղաքացի, ով գնում էր իր իրավունքների ու ազատությունների համար պայքարելու, այդ հարթակից ոչ ոք չէր ասում, որ մենք գնալու ենք աղետալի հետևանքներով պատերազմի, ոչ ոք դրա համար չէր գնում այնտեղ։ Եվ վերադառնալով նրան, թե ինչու շեղվեց, տարբեր իհարկե կարող են լինել պատասխանները, սկսած նրանից, որ համակարգն այնքան կուռ էր, որ անհատները ոչ թե կարողացան փոխել այդ համակարգը, այլ կուլ գնացին այդ համակարգին, բայց ես կարծում եմ, որ այնպիսի վստահության, այնպիսի մակարդակ կար եւ լեգիտիմության այնպիսի մակարդակ, որ կարելի էր ուժեղ մնալ, այդ ամուր մնալ այն հիմքերի վրա, եթե դրանք լինեին, եւ համակարգը շատ ավելի արդյունավետ ու կարճ ժամանակում փոխել։ Ես կարծում եմ, որ չափից դուրս շատ կախված է նաև մեկ հոգու խառնվածքի հետ, որևէ ծրագիր, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, որևէ ծրագիր մինչև վերջ
նախանշված քայլերով չտանելու ծրագրի մասին եւ չափազանց շատ ճանապարհի կեսին մտահոգվելու, թե ինչպես կարձագանքեն անձամբ իր կերպարին, եւ եթե նայենք բոլոր գրեթե ոլորտներում, կլինի դա դատա իրավական համակարգը, անվտանգության համակարգը, կլինի կրթական համակարգը, ցանկացած տեղ, որտեղ նույն հարթակից հնչած խոստումները, ծրագրերը, ճանապարհի ինչ-որ մի փուլում հայտնվում էին այս կամ այն քննադատությանն ու թիրախավորմանը, անմիջապես ընդունվում էին հակասող որոշումներ, իսկ համակարգերը չափազանց զգայուն են, գիտեք, այդպիսի ազդակների նկատմամբ, հենց որ տեսնում են, որ հնարավոր է ի սկզբանե նախանշված ծրագրերը փոխել, իրենք դիմադրությունն ավելի ուժեղացնում են։ Կասեք, հակը դատա իրավական բարեփոխումների ուղղությամբ որ ծրագիրն է, որ մինչև վերջ կտանի, եթե նույնիսկ հասարակությունը ընդվզի, եթե նույնիսկ զգա, որ հասարակությունը դրական չի վերաբերվում։ Նախ կարծում եմ, որ ես կարծում եմ, որ ձեր հարցադրումը փոխելը շահեկան կլիներ, որովհետև հասարակությանը նախ ներկայացնում են, ինչ ծրագիր են ներկայացնելու։ Եկեք նորից հիշեցնեմ, հա, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասեց ծրագրերի, երբ որ հարցրեցին ծրագրերի մասին, խոսեց հրդեհի մասին, ծրագրերը դնելու միտքը։ Այո, որտեղ դրա ժամանակը չի, բայց որևէ ընտրվելուց հետո, որևէ նախաձեռնություն սկսելուց առաջ այդ նախաձեռնության մասին։ Այո, ամենայնին, որնա, որ կարծում եք դատա իրավական ոլորտում ամենամեծ խնդիրը սա է, և առաջին հերթին սա պետք է լուծել ցանկացած գնով։ Ունեք եք իսկ ես իհարկե իրավաբան չեմ եւ մեր իրավաբանները շատ ավելի մանրամասն ու լավ դրա մասին կխոսեն, բայց բնականաբար դատա իրավական համակարգի իսկապես անկախ լինելը եւ արդարության զգացման վերականգնումը, որի մասին անվերջ 3 տարի է խոսում է նաև այս իշխանությունը, բայց ցավոք սրտի հակառակ պրոցեսն ենք տեսնում, այդ բոլորը բնականաբար հիմքերն են լինելու այն բարեփոխումների, որ ծրագրելու է նաև ՀԱԿ-ը։ Ձեր կարծիքով վերջին 3 տարիներին կամ հատկապես վերջին տարում այն հանգամանքը, որ նախկին իշխանության շատ ներկայացուցիչների նկատմամբ դատական գործեր են հարուցվում, հետո այդ գործերը արագ կարճվում են կամ գրավի դիմաց նրանք բաց են թողնվում, դա նշանակում է արդյոք, որ դատական համակարգը իշխանությունից անկախ է եւ ընդհանրապես Հայաստանում դատական անկախ համակարգ կա այսօր։ Դա իհարկե կարող է խոսել դատական համակարգի անկախության մասին, բայց կուզեմ էլի անդրադառնալ այն խնդրին, որ անկախությունն ու ազատությունն ու ամբոխավարությունը եւ անիշխանությունը տարբեր բաներ են, որովհետեւ նույն դատա իրավական համակարգի ոլորտի բարեփոխման հետ կապված, որտեղ իշխանությունը հստակ դերակատարում պիտի ունենար, այդտեղ ինքը պարզապես ձախողեց իր քայլերը, ոչ թե դա անկախության մասին է խոսում, որ իշխանությունը ձախողեց իր քայլերը, բայց դատարանները իշխանությունից անկախ կարողանում են գործել, վճիռ ներկայացնել, դա ինչի հետևանք է։ Գիտեք, միայն անկախ գործելն ու վճիռ ներկայացնելը դեռ բավարար չէ դատա իրավական համակարգի բարեփոխման համար։ Ես պատահական չի, որ նաև արդարության մասին խոսեցի։ Երբ նույն համակարգը տեսնում է, որ տարիներով կոռումպացված եւ նախկին իշխանությունների հետ փոխկապակցված դատավորներն ու դատա իրավական համակարգի մյուս աշխատողները շարունակում են նույն սկզբունքներով աշխատել, դա բոլորովին չի բարձացնում վստահությունը հասարակության մեջ դատա իրավական համակարգի նկատմամբ, եւ այն անկախությունը, որ մենք ասում ենք, ինքը գուցե անկախություն է իշխանությունից, բայց բոլորովին անկախություն, բացարձակ անկախություն չէ, նկատի ունեմ, կապվածություն է այլ ուժերի հետ։ Եվ այս իմաստով նույնպես փաստորեն սկսած ՍԱՄՆ-ական դատարանի հետ կապված գործերից եւ գործընթացներից, կիսած թողած բարեփոխումներից, վերջացած ամենաներքևի օղակի դատարաններից, դրանք բոլորը հախուռն գործողությունների եւ ճանապարհի կեսից փոփոխված որոշումների եւ համակարգի այդպես էլ չփոփոխության արդյունք են։ Ընտրությունների մասին արդեն կան խոսակցություններ, որ ընտրակաշարքներ են բաժանվում, որ եւ իշխանությունը եւ ընդդիմության որոշ ուժեր ընտրություններ են կեղծելու։ Իշխանությունն էլ ասում է, որ մենք գոնե մեր գործունեության ընթացքում ընտրություն կեղծելու օրինակ չենք տվել։
Ինչդեռ բոլոր ուժերը կամ այն հիմնական երբևէ իշխանություն եղած ուժերը ընտրությունները կեղծելու հետ կապված տարբեր այսպես դրվագներ կան տարբեր ժամանակներում եղել են։ Ինչպես է կանխելու ընտրությունները, ընտրախախտումներ եւ արդյոք ընտրակաշարք բաժանել, դա բացառում եք, չի լինելու այդպիսի բան։ Ինչ եք մտածում այս ամենի մասին։ Բնականաբար չի լինելու այդպիսի բան, ընտրակաշարք, եթե նկատի ունեք մեր ուժի կողմից։ Թեպետ ընտրախախտումներ թույլ տալու մասին նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանի 96 թվականի այդ իհարկե փորձ է կայել Ակիլեսյան գարշապար, այնինչ այդ տեղը գարշապար է, չէ՞ կարծում եք։ Գիտեք, ուրճացված գարշապար է, որովհետև իհարկե եղել են դրվագներ, որտեղ եղել են ընտրախախտումներ, նկատի ունեմ նույն 96 թվականին, բայց եթե նայենք նույն դիտորդական առաքելության եզրակացությունը, եթե նայենք թե ինչ տեղի ունեցավ այդ ընթացքում, ասում են ավանդույթներ դրվեցին այդ ժամանակ, տիկին Գևորքյան, ընտրություններ խախտելու փորձված արդյունավետ ավանդույթներ ներդրվեցին, ասում են։ Հետաքրքիր է, իսկ ինչու հաջող դիվանագիտության ավանդույթները այդպես էլ չշարունակեցին։ Մենք հիմա խոսում ենք ընտրությունների մասին։ Դե ես ասում եմ, որ դրանք ուրճացված են, որովհետև մի բան է ունենալ ընտրախախտումների դեպքեր, այլ բան է ունենալ համակարգված եւ վերևից ուղղորդված կեղծված ընտրություններ, դրանք բոլորովին տարբեր հարցեր են։ Մյուս ձեր հարցը 96-ին ընդամենը դեպքեր են ունեցել, հետո համակարգն է ձևավորվել ընտրախախտումների, ձեր ասածը սա է։ Այո։ Եվ ինչ վերաբերում է հիմա արդեն ընտրակաշարքների, մենք էլ ունենք տարբեր ահազանգեր, որ որոշ ուժեր արդեն բաժանում են ընտրակաշարք։ Իշխանությունը անվերջ դիմում կամ հրապարակում եք գուցե այդ ահազանգերը, որ ստանում եք, ո՞նց եք դրանց արձագանքում, որպեսզի կանխեք, դեմ առնեք։ Հստակ փաստեր ունենալու համար քայլեր են ձեռնարկվում եւ դրանք լինելու դեպքում անպայման լինելու են նաեւ իրավական գործընթացներ, բայց անդրադառնալով նրան, որ իշխանությունը խոսում է խախտումներ չանելու եւ թափանցիկ ազատ ընտրություններ ունենալու վերաբերյալ, այստեղ պետք է անպայման շեշտը դնենք նաեւ նրա վրա, որ ընտրախախտում է նաեւ վարչական ռեսուրսի կիրառումը, եթե ոչ անմիջապես եւ սպառնալիքներով, ինչպես անում էին նախորդ իշխանությունները, այլ նաեւ խոստումներով։ Ես չեմ բացառում, որ այդ գայթակղության կարող է դիմել իշխանությունը տարբեր մարդկանց գայթակղելու տարբեր պաշտոններով, որպիսի օգնեն իրենց ընտրություններին ավելի ակտիվ լինել եւ հորդորել նաեւ մյուսներին մասնակցել, բայց այստեղ նորից ուզում եմ մեր քաղաքացիներին հիշեցնել, սա սովորական նախընտրական շրջան չէ, եւ ամեն անգամ, երբ որևէ մեկը իր համար որևէ փոքր ու մեծ պաշտոնի գայթակղությամբ պիտի գնա եւ այդ մղումով ընտրի որևէ ուժի, խնդրում եմ ուղղակի, որ հիշի, որ այն ինչ տեղի ունեցավ մեր զինվորների հետ, մեր տղաների հետ պատերազմի ընթացքում, մեր լուման ունենք նաև նախորդ ընտրությունների ժամանակ այ տարբեր այդպիսի դրդապատճառներով քաղաքական ընտրություն կատարելիս։ Միշտ այդ պատասխանատվությունը ունի հասարակությունը եւ այսօր տասնապատիկ ավելին է այդ պատասխանատվությունը ընտրելու ուժի, որը որ իրատեսական քաղաքականություն է վարելու եւ չի խաղալով հասարակության սրտի լարերի հետ, չի տանելու հերթական աղետի եւ հերթական մեծ ազգային կործանմանը տանող որ քաղաքական ուժի հետ համագործակցելով ՀԱԿ-ը կգնա ձեր նշած այդ ճանապարներով, կանի իր արած ձեր նշած քայլերը, որտեղ նայում ենք, թե ոնցորթե չկան այդպիսի ուժեր, որոնց համագործակցության ձևաչափեր հիմա պատկերացնելի լինեն ՀԱԿ-ի պարագայում, օրինակ իշխանության հետ, Հայաստան Դաշինքի հետ, պատիվ ունեմի հետ, որի հետ ասենք պետք է համագործակցի, որովհետև գիտենք, որ խորհրդարանում հայտնվելու դեպքում, եթե ՀԱԿ-ը հայտնվի խորհրդարանում, այդ համագործակցությունը անհրաժեշտ է լինելու։ Մի բան է որևէ ուժի հետ համագործակցությունը, այլ բան է
այդ համագործակցությամբ որևէ մեկին վարչապետ ընտրել չընտրելու հարցը, այստեղ կարծում եմ պետք է տարանջատենք այս հարցերը եւ հստակ իմանանք, որ հակի մոտեցումն այն է, որ ամեն կերպ պետք է թույլ չտրվի Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը եւ կանխվի Ռոբերտ Քոչարյանի վերադարձ իշխանության։ Ինչու? Որովհետև երկուսն էլ առաջինի դեպքում պարզ է, որովհետև արդեն ցույց է տվել, որ իր կարողություններն ու ունակությունները ոչ միայն բավարար չեն սթափ քաղաքականություն վարելու, այլ մեզ անվերջ աղետալի իրավիճակներ են բերում։ Երկրորդի դեպքում էլ մոտիվացիան նրա քաղաքական պայքարի մեջ մտնելու չափազանց անձնական է եւ չափազանց վրիժառուի մղում է, եւ դա տանելու է մեզ հասարակության ել ավելի բևեռացման եւ շատ մեծ վտանգներ է իր մեջ պարունակում։ Հիմա այս երկուսը բացառելու նպատակը ունենալով, կախված նրանից, թե ինչ արդյունքներ կլինեն ընտրություններից հետո, արդեն պարզ կլինի, թե ինչ համագործակցությունների միջոցով հնարավոր կլինի այդ նպատակին հասնել։ Այսինքն Սերժ Սարգսյանի ղեկավարած, այսպես պայմանական ասեմ, ղեկավարած պատիվ ունեմ Դաշինքի հետ համագործակցությունը չբացառեցիք։ Դուք կարծում եք նրանք կանցնեն խորհրդարան։ Դե թե ես կարծում եմ, որ ՀԱԿ-ը կարող է անցնել խորհրդարան, պատիվ ունեմ, ինչու պիտի չանցնի։ Դուք շարունակում եք։ Ես ընդամենը եթեներով ասեցի, եթե ՀԱԿ-ը անցնի, եւ եթե պատիվ ունեմ անցնի։ Ես կարծում եմ, որ հիմա վաղ է նման հերանեկարների մասին խոսելու համար։ Այս պահին չափազանց կարևոր է ընտրողներին հասցնել իրական քաղաքական խոսք եւ սթափեցնել որպես պատասխանատու քաղաքացիների, որպեսզի իսկապես ընտրություն կատարելիս հաշվի առնեն, որ վաղվա անվտանգությունը, մեր անվտանգությունը, մեր սահմանների ու մեր երեխաների անվտանգությունը կախված է այսօրվա ներքևից։ Տիկին Գևորգյան, բայց կարծում եմ ձեր աչքով էլ ընկած կլինեն մամուլում հրապարակումները, որ ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ այդպես կտրուկ վերաբերմունքի համագործակցության հարցում Սերժ Սարգսյանի պարագայում Լևոն Տեր-Պետրոսյանը ոնց որ ավելի տեղ է թողնում, հա, այդպեսի հարց հնարավոր է, որ այն ամենայնի դիտեք, չի քննարկվել նման հարց, բայց ես կարծում եմ, որ պիտի ելնենք այն իրողությունից, որ վիճակն է այն աստիճան աղետալի է, որ Տեր-Պետրոսյանի առաջարկած ազգային համաձայնության գաղափարը միայն խոսքեր չեն։ Այսինքն հնարավոր է այնուամենայնիվ համագործակցություն։ Ես կարծում եմ, որ վաղ է դրա մասին խոսել, որովհետև նման քննարկումներ չեն կունեցել։ Լավ։ Եվ վերջում մի հարց, որին չանդրադարձանք, որի մասին կուզեիք նաև խոսել ավարտին, կարող եք ասել ինչն է, որ պետք է նաև խոսել դրա մասին։ Ես կուզեի խոսել այն մասին, որ իսկապես շատ հակիրճ, ես գիտեմ նաև տարբեր խմբեր, նույն քաղաքացիական հասարակությունից, մտավորականների շրջանակներում, որոնք գտնում են, որ այնուամենայնիվ որոշակի ժողովրդավարական կամ չակերտավոր ժողովրդավարական հաջողությունները, որ ունեցել են իշխանությունները, հիմք են տալիս, որ ինչ որտեղ փորձեն պաշտպանել իրենց, բայց ուզում եմ հորդորել, որ սթափ մոտենանք այն հարցին, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո ծապալվարը չի, որ մենք ամեն կերպ հանդուրժենք, որ փանջունյական հեղափոխություններն ու չակերտավոր ժողովրդավարությունները հաղթանակ տանեն առանց այլևս բնակչություն ունենալու, որտեվ այսպիսի քայլերով առաջ գնալով մենք իսկապես զրկվելու ենք ամենակարևոր մեր ռեսուրսից, որից անվերջ փորձում ենք խոսել նրա մասին, թե ինչքան կարևոր է մարդկային ռեսուրսը, որովհետև այդ ինքնախապեությունը խոսել հերոսությունների, արիությունների մասին ու մտածել, թե Տյումենում, թե Քվեբեկում պիտի կարողանաս փրկել քո երեխային, այդ հարցերի հետ պետք է գոնե յուրաքանչյուրս մեզ հետ ազնիվ լինենք եւ փորձենք հասկանալ, թե որ քաղաքական ուժն է նաեւ այդ քաջությունն ունենում այդ ազնվության մասին խոսելու։ Շնորհակալություն, Տիկին Գևորգյան, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Հայ ազգային կոնգրեսի նախընտրական ցուցակում 6-րդ անունը, 6-րդ օրիզոնականը զբաղեցնող Աննա Գևորգյանն էր։ Հարցեր սպահանջը հարցազրույցների շարքում մենք դեռ կհանդիպենք, ունենք եւս 5 հանդիպում արջևում նախատեսված, եւ ավելացնեմ նաեւ, որ շարքի նախաձեռնությունը մեդիա կենտրոնինն է։ Հանդիպելու ենք։